Այսպիսի տեսք ունի շինհրապարակը Փարիզում, շինարարական օբյեկտները պատված են փոշեկլանիչ ցանցերով։ Նորվեգիայում ևս շինհրապարակներն ամբողջովին ցանցապատված են։ Երևանում, սակայն, պատկերն այսպիսին է։ Շինարարական օբյեկտներին ամրացված փոշեկլանիչ ցանցերը ձևական բնույթ ունեն։ Դրանք կամ մի փոքր հատված են ծածկում, կամ էլ հաճախ պատրված են։ Երևանի օդում փոշու պարունակությունը անհանգստացնող կոնցենտրացիաների է հաճախ հասնում։ Այս խնդրի լուծման համար անհրաժեշտ է օրինակ ունենալ ճիշտ կահավորված շինհրապարակներ։ Պետք է տեղադրված լինեն օդի որակի մշտադիտարկման սարքեր օդի աղտոտվածությանը հետևելու համար։ 2024-ի հուլիսի 1-ի դրությամբ ընդամենը 30 կառուցապատողի մոտ կա օդի որակի մշտադիտարկման տեղադրված սարք։ Խախտումների համար սահմանված տուգանքը մեծ չէ։ Կառուցապատողները այս խախտումների համար տուգանվում են 70-ից 100 000 դրամ։